հարցն է, սա մեր լինելու եւ չլինելու հարցն է, սա ձեր ընտանիքների թասիբի հարցն է։ Էլ չկա աստեղ ասեք Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ, չկա, վերջացել է։ Սա կպել են մեր սրբություններին, մեր տան, մեր երեխեքի ու մեր մերերի ու մեր պապերի թողած այն խաչքարերին։ Եթե մի մարդ անտարբեր լինի այսօրվա եկեղեցու զանգերին եւ դուրս չգա եկեղեցին պահպանելու, քնելու եկեղեցու բակում, ուրեմն հիշեք, որ դուք թուրքի ծնունդ եք ու ձեր բոլոր երեխաները սրա համար պատասխան են տալու։ Ու այն միլիցիաները, ովքեր արեցին էս, ձեր անուն ազգանունով դարեր գրվելու է ձեր գերեզմանների վրա, որ դուք այս իրական այս տարաշրջանի մեջ կատարեցիք ազգի դարի ամենաֆաշիստական, ձեր անունները դուք գերեզման չեք ունենալու, ձեր երեխեքը ամաչելու են ձեր համար, դպրոց չեն էդ։